Ռուսական ռազմուժի ղեկավարությամբ Ղազախստանում հապկ զորախմբի տեղաբաշխման եւ Ուկրաինայի շուրջ ռուսական զինուժի կուտակումների ու չդադարող լարվածության ֆոնին Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարում է, որ 2022-ը պետությունների միություններ ստեղծելու տարի է լինելու։ Այսունվարի 7-ին Ուղափար Քրիստոնյաների մոտ նշվող Սուրբ Ծննդյան տոնի կապակցությամբ Մինսկում այցելելով Եկեղեցի մոտ Քարոր դար Ռուսաստանի այդ միութենական պետություն կառուցող Բելարուսի ամփոփող նախագահը Նայվան գծել է՝ պետք է ամեն ինչ անել Ուկրաինան վերադարձնելու համար։ Мир изменится серьёзнейшим образом. Мир изменится в плане объединения народов и государств в союзы. Ձեզ պետք է ասեմ, որ այս տարին դյուրին չի լինի, աշխարը լրջագույն ձևով կփոխվի։ Աշխարը կփոխվի միությունների կազմում ժողովուրդների ու պետությունների միավորման առումով։ Ինհտեսի երկրների համար ինչպեսին մեռն է ոչ թե դժվար, այլ անհնար կլինի միայնակ ողջ մնալը։ Ոստի ես worth եգրել եմ ամենակոշտ գիծը, մեր ինքնիշխանությունն ու անկախությունը պահպանելու համար, որբիսի մենք պետություն լինենք, բայց մենք սերտ կապի մեջ լինենք մեր մոտընկերների ու եղբայրների հետ։ Դրանք ովքեր են Ռուսաստանն է Ղազախստանն է Ուկրաինան է կարևոր չէ թե ինչ այնտեղ այսօր կատարվում այնտեղ ժողովուրդը անսահման կերպով ընչազուրկ է դարձել այդպես չի կարող երկար շարունակվել եւ պետք է ամեն ինչ անենք որpիսի վերադարձենք Ուկրաինան մեր իրական հավատի ծոցը 2020-ի նախագահական ընտրություններին հաջորդած ժогоրտական լայնածավալ հuzումներից նկատելի օրենք թույլատաց Լուկաշենկոն անցած տարի նոեմբերին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ ստորագրեց Ռուս-Բելարուսական միութենական պետության պայմանագրի դրույթները կյանքի կոչելու 28 կետից բաղկացած հայտնի փաստաթուղթը, ինչը մտահոգություն առաջացրեց հատկապես Բելարուսում կապված երկրinink իշխանության հետագա պահպանման հետ։ Շարունակելով թեման Մինսկի եկեղեցում Լուկաշենկոն խոսեց նաև ղազախական վերջին իրա հարցություններից նշելով որ Հաբկ զորախմբի գազում Բելարուսը մեկ վաշտ է ուղարկել Ղազախստան։ Ղազախստան - это попытка атаковать Ռուսաստանը դա փորձ է գրոհել այդ խորթային երկրները ռուսաստանի параգծով։ Նրանց պետք է ռուսաստանը խեղտել արյան մեջ։ Կրկնում եմ, եթե ռուսաստանը փլուզվի, մենք անգամ չենք նկատի թեուրկա հիթնում ենք։ Ուղակի մեր վրա է վք քայլեն կանցնեն, ինչպես ես եմ ասում, աղացակարում կաղան ու դուրս դք թքեն։ Ոստի ինչ է լարժենա, մեզ հարկավոր է պահպանել մեր քաղաքակրթության կենտրոնը, մեր ուղապահության կենտրոնը եւ ոչ միայն այն հողերը, որ այսօր գտնվում են ռուսաստանի դաշնության կազմում։ 6-րդը, <tun> որը այսօր գտնվում է ռուսական ֆեդերացիայի կազմում։ Զակայն Միութենական պետական մասին միայն Բելարուսի նախագահը չէ პარբերաբար խոսում։ Հատկապես խորհրդային միության պլուզման 30-րդ տարեդարձին անցած տարի Միութենական պետական մասին բազմից է արտահայտվել նաև Ռուսաստանի ղեկավարները։ Օրինակ, անցած տարվա նոյեմբերին Երևանում կայացած Եվրասիական միջկառավարական խորհրդի ընդլայնված կազմով հանդիպմանը, որին մասնակցում էին Եթեམ་ անցյալ 5 երկրների վարչապետները Ռուսաստանի կառավարության ղեկավար Միխայել Միշուստինը հարկ համարեց խոսել նաև Ռուս-Բելարուսական միութենական պետության մասին։ Совсем недавно мы прошли важный этап на пути российско-белорусской интеграции. Վերջերս մենք կարևոր քੁੱլ անցանք ռուս-բելարուսական ինտեգրացիայի ճանապարհին։ Հաստատվեցին միութենական պետության ստեղծման պայմանագրի դրույթների կյանքի կոչման հիմնական ուղությունները եւ միութենական 28 ծրագրեր։ Վստահ են որ փող ցորցակցության նոր ձևաչափերը, որոնք ստեղծում ենք Ռուսաստանի եւ Բելարուսի ինտեգրացիային առընթեր, պահանջված կլինեն նաեւ Եվրասիական տնտեսական միunion-ում։ Հայաստանի ղեկավարությունը սովորաբար ծերծ է մնում միութենական պետության վերաբերյալ դիրքորոշում հայտնելուց։ Հաշվի առնելով վերջին զարգացումները նաև հարավային Կովկասում, հնարավոր է պաշտոնական Երևանը նոր մտեցում ունի Ռուս-Բելարուսական միության վերաբերյալ։ Արդգորս նախարարի մամուլի քարտուղար Վահան Հունանյանը անպատասխան թողեց ազատության հերախոսազանգը։ Ազգային ժողովի պաշտպանության եւ համատաղության հարցերի մշտական անձնաժողովի իշխանական նախագահ Անդրանիկ Քոչարյանին այսօր ազատությունն ուղի խարսրեց։ Տեսնում է Հայաստանը միութենական պետությունում։ Ես տեսնում եմ որ Հայաստանը պետքա ամեն օր ամրացիր ինքնիշխան կարողությունը։ Հայաստանի ինդիմադիր դաշտում դժվարանում են հստակ քարծիկ ձևակերպել երկրի ինքնիշխանության հարցի վերաբերյալ։ 10 տարի Հայաստանի ղեկավարած երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, ով խորթարանի ինդիմադիր Ամենամեծ խմբակցության փաստացի ղեկավարն է ընդամենը վերջերս անցած հոկտեմբերին խուսափեց միանշանակ ասել՝ իր համար բացարձակ ու անսակարկելի արժեք է հայաստանի անկախությունը։ Եմա Ես հիմա ես պատրաստ չեմ ձեր հարցին պատասխանել միանշանակ։ Ես կարծում եմ մենք պետք է հասկանանք, մեր անկախությունը ինչքանով է վտանգված հիմա զուտ անվտանգության տեսանկյունից, իմ տպորությունը այնպեսինն է, որ մենք ավելի մեծ միավորում տեղավորվելու մից է կարիք ունենք Ռուսաստանն ու Բելարուսը միութենական պետություն ստեղծելու պայմանագիրը եւ այդ պետության կանոնադրությունը ստավ ստորագրել են 1997 թվականին